որտեղ տեղադրվելու են այդ կետերի վայրը, իրենց տարածքներ են, բայց շատ հարցը բոլորից հետաքրքրող իման վրա է, որն է իրավական հիմքը, որ դա իրենց տարածքներ եւ իրականացվել մեր միջև դեմարկացիաներ, իմիտացիա, համանազատման որևէ բան չկա։ Ինչի իման վրա են համարում իրենց տարածքը եւ իսլամիստները։ Ընդհանուր առմամբ կա ողջամտություն եւ այդ ողջամտության տրամաբանությունը խորհրդային ժամանակին գոյություն ունեցած սահմաններն են եւ մենք ելնում ենք ընդհանուր առմամբ այդ տրամաբանությունից, այսինքն հասկանալի է, որ սահմանագծման եւ սահմանազատման գործընթաց մենք չենք անցել, բայց մոտավոր մենք ունենք պատկերացում այդ սահմանի, որի հիմքը 1920-ական թվականների քարտեզն է եւ այդ քարտեզի հիման վրա մենք պատկերացնում ենք ընդհանուր առմամբ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանը, որը առավել հստակեցման համար գիտեք, որ առաջարկել ենք, որպեսզի սահմանագծման եւ սահմանազատման գործընթաց անցնենք։ Եկեք հերթով, էլի, հերթով։ Պարոն Գրիգորյան, հիմա երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հասնի Գորիսկապան ճանապարհային հատվածում, որտեղ ադրբեջանցիները դրել են իրենց ակսակետերը, ինչ ընդհանրակարգով են նրանք անցնելու եւ արդյոք նրանք կարող են անցնել, որովհետեւ դա հիմա համարվում է Ադրբեջանի սահմանից, մենք Ադրբեջանի հետ բաց սահմաններ չունենք, գուցե իրանք ասեն, որ դուք չեք կարող այս սահմանը։ Վիզա է պետք օրինակ։ Ընդհանուր առմամբ այդ հատվածը ճանապարհի այդ հատվածը յուրահատուկ կարգավիճակ ունի եւ այդ յուրահատուկ կարգավիճակի պատճառով սահմանակետերը, որոնք հնարավոր է որ տեղադրվեն, հնարավոր վճարի դեպքում այս պայն ամբողջովին Ադրբեջանը չի տեղեկացրել ընթացակարգի մասին, բայց տրամաբանությունը հուշում է, որ ընթացակարգը որոշակի վճար կամ ինչ-որ բան կարող է լինել եւ քաղաքացիները վճարելով դրանք կարող են անցնել, բայց քանի որ մենք ունենք այլընտրանքային ճանապարհ, արդեն կառուցված է, այսինքն Կապան Տաթև ճանապարհը ամբողջովին վերանորոգված է եւ երեք հայտարարել ենք, որ ճանապարհը բացված է, ապա քաղաքացիները բնականաբար քաղաքացիների համար ամբողջովին հարմար է, որպեսզի օգտագործեն այդ ճանապարհը։ Խնդրեմ։ Ես մի բան հասկանում եմ։ Ձեր կառավարությունը կարծես թե չէր հայտարարում, որ այդ ճանապարհը պետք է վերջնականապես եւ ամբողջությամբ հանձնվի ադրբեջանական կողմին։ Հիմա դուք ասում եք, հիմա փաստացի է, որ Նիկոլ Փաշինյանն հայտարարեց, որ դրա այլընտրանքը պետք է ինչ-որ միջանցք լիներ։ Հիմա մենք դուք բանակցել եք դրա շուրջ, այսինքն չեք հանրությանը տեղեկացել, որ այդ ճանապարհը այլևս մեր դիրապետության տակ չի լինելու, մենք չենք օգտվելու ճանապարհից։ Եթե դուք հետևեիք մեր բոլոր հայտարարությունները սկսած նոյեմբերի 9-ին, կարծում եմ, այդպիսի հարց չպետք է առաջանալ։ Ճանապարհի այդ հատվածի մասով տրամաբանությունը, որը ընդհանուր առմամբ առաջարկվել է, եթե հիշում եք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այդ ճանապարհը օգտագործում էին, օրինակ Գորիսից Ղափան գնալու համար, եւ այդ ճանապարհի օգտագործումը Ադրբեջանի կողմից, այսպես ասած, շահարկում էր, որ իրենք էլ ցանկանում են ճանապարհ ստանալ նույն տրամաբանության շրջանակում դեպի Նախիջևան, որը նաեւ միջանցքի տրամաբանություն ունի։ Մեզ համար սա անընդունելի է եղել եւ մենք բնականաբար առաջնահերթություն ենք համարել չունենալ միջազգային տրամաբանության մեջ որևէ գործառ, այսքանը։ Իսկ դուք որ հայտարարում եք, որ հայկական կողմն էլ իր կողմից է մասնակցել տեղադրել, դա ինչ հատկություններ է ստեղծելու է։ Դա հակակշռի համար չի, դա ընդհանուր տրամաբանությունն է, քաղաքականությունը, որը Ադրբեջանը վարում է, այսինքն մաքսակետեր տեղադրելով եւ գանձումներ կատարելով, հնարավոր այդ ճանապարհները նաեւ Ադրբեջանի քաղաքացիների կողմից օգտագործելու դեպքում մենք նույնպես համապատասխան քաղաքականություն ենք իրականացնելու։ Մանրամասնից, հա։ Կապան ճանապարհներ դա կապված նաև փոքր համայնքներ կան։ Ճանապարհը իրենց համար կենսական նշանակություն ունի։ Ինչպես է
լուծելու այդ համայնքների բնակիչների հարցը, սա առաջին հարցը։ Երկրորդը պիտի անդրադառնալու մաքսակետերին, ում համար է դրվելու այդ մաքսակետերը, որովհետև ոնց որ Իրանի սահմանին մենք ունենք մաքսակետեր, եթե Իրանի բեռնատարների մասին է խոսքը, մեր քաղաքացիների համար չենք դնել։ Հասկանալի չի, թե այդ մաքսակետերը ում համար է դրելու։ Երկրորդ հարցից մաքսակետերի հնարավոր Ադրբեջանի քաղաքացիների օգտագործելու դեպքի համար է լինելու։ Այդ 21 կիլոմետր հատվածի ճանապարհի որոշակի մաս Հայաստանի Հանրապետության տարածքով է անցնում եւ հնարավոր է, որ Ադրբեջանի քաղաքացիները նույնպես այդ ճանապարհը օգտագործելու համար ուզենան օգտագործել եւ Հայաստանը պատասխան քայլով է հանդես գալու, որպեսզի օգտագործի։ Իսկ առաջին հարցը, եթե հիշացնեք, համայնքների որևէ համայնք շրջափակման մեջ չի, իհարկե ճանապարհների որակը շատ բարձր մակարդակի չի, բայց վերջին շրջանում լայնածավալ աշխատանքներ են կատարվել ճանապարհները գոնե գրունտային մակարդակում բարեկարգելու համար, բայց նաև այդ աշխատանքները շարունակում են, համոզված ենք, որ շատ շուտով կունենանք նաև ասֆալտապատ ճանապարհ, այդ համայնքներում որևէ խնդիր կոմունիկացիոն չի առաջանալու։ Մեկ վար։ Մենք ճանապարհի ողջ 20 կիլոմետրանոց հատվածից չենք հրաժարվել, դրա որոշ քանի կիլոմետր։ Հրաժարվելու մասին ինչի նկատի ունի։ Այսինքն այդ ճանապարհի մի մասը գտնվում է ըստ գոյություն ունեցող իրավական քարտեզների, Հայաստանի անցնում է երբեմն Հայաստանի Հանրապետության տարածքում, երբեմն անցնում է Ադրբեջանի տարածքով։ Այսինքն այդ կետերը այս պահին ամբողջությամբ կետ առ կետ ասել մի քիչ դժվար կլինի։ Կարծում եմ հստակ, եթե կիլոմետրերով եք ուզում, նույնիսկ մետրերով, դրա պատասխանը հնարավոր կլինի տալ, երբ որ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը անցնենք։ Եկեք դուք հարց տվել եք, էլի, ովքեր որ հարց չեն տվել։ Վիզայի ռեժիմը հնարավոր սահմանվել։ Խնդրեմ։ Կարող եք հնչել պատասխանը։ Անընդհատ շեշտելով իշխանությունները այլընտրանքային ճանապարհի մասին, պապոցն է ստեղծում, թե ընդհանրապես հրաժարվում այդ մոնստական եւ եթե հանկարծ ինքնես ասեք, որ մոնստական ճանապարհի հատվածում սթարտերները կամ բնակիչները Ընդհանուր առմամբ մինչև այսօր ինչպես իրավիճակներին լուծում ենք տվել, ընդհանուր առմամբ այդ տրամաբանությամբ լուծումներ գտանք, բայց քանի որ ինչպես նշեցի, Կապան Տաթև ճանապարհը այլևս պատրաստ է եւ նաեւ մենք ինտենսիվ աշխատանքներ ենք տանում, որպեսզի բոլոր այդ ճանապարհի վրա գտնվող բոլոր համայնքները հիմնական Հայաստանի Հանրապետության տարածքում գտնվող ճանապարհներին ելք ունենան, ապա կարճ ժամանակում այդ խնդիրը կլուծվի եւ կարծում եմ մինիմալի եւ երբեմն զրոյի կասցվի նույնիսկ միջադեպերի հնարավորություն։ Ի նկատի ունեմ 20-ականների քարտեզը, այսինքն դելիմիտացիա դեմարկացիայի գործընթաց Հայաստանը Ադրբեջանի հետ անցել է 20-ական թվականներին, 20-ականների սկզբից սկսել է եւ ավարտը եղել է 29 թվականին։ Եվս երկու հարց եւ ավարտ։ Հնարավոր է դելիմիտացիա դեմարկացիա 20-ականների է։ Իրավական հիմք կա, որ 20-ականների քարտեզներով արդյոք ֆինանսավորությունները կառավարությանից են արվել, այդ քարտեզներում ևս ճանապարհի այդ հատվածները դուրս են մնացել խորհրդային Հայաստանի սահմաններից։ Այն ինչ մենք հայտարարել ենք, նաև հիմնված է մեր կատարած ուսումնասիրությունների բոլոր փաստաթղթերի, այսինքն 29 թվականի քարտեզը ավելի հստակ քարտեզը, որ կարողանանք նաև նշենք, այսպես ասած, թղթի վրա տակ, ըստ այդ քարտեզների, ճանապարհի այդ հատվածները, քարտեզներով եւս իրենց վերահսկողության տակ պետք է լինի։ Բնակավայրերի մասին նշեցիք, բոլոր բնակավայրերը ունենան այլընտրանքային ճանապարհներ։ Բնականաբար այս պահին գրունտային է, աշխատանքներ են կատարում, բայց երկարաժամկետ ասֆալտապատ բարձրակարգ ճանապարհներ կան։ Այդ մաքսակետերը դրվել են ադրբեջանցիների հնարավորություն անցնել, հա բանան վճարի
Բայց իրանք եթե անցնել են Հայաստանի տարածք, Ադրբեջանի քաղաքացի։ Նայեք, այդ հատվածներում, ինչպես նշել եմ, հատվածներ կա, որ մի կիլոմետրի չափ, կիլոմետրից երկար մտնում է Հայաստանի տարածք եւ դուրս է գալիս Ադրբեջանի տարածք։ Եթե այդ ճանապարհը քարտեզով պատկերացնում եք Գորիսից մինչեւ Կապան, որոշակի տեղերում մտնում է Հայաստանի տարածք, որոշակի դեպքում Ադրբեջանի տարածք։ Եվ եթե Ադրբեջանը կիրառում է այդպիսի քաղաքականություն, որ մաքսակետեր է դնում տարբեր տեղերում, ապա մենք եւս կիրառում ենք այդպիսի քաղաքականություն, տեղադրում ենք մաքսակետեր այն մասերը, որտեղ ճանապարհը մտնում է Հայաստանի Հանրապետության տարածք, տեղադրում ենք մաքսակետ եւ կիրառում ենք համապատասխան քաղաքականություն։ Այս է սկզբունքը։ Մենք ընդեղ ունենք գյուղեր, քաղաքներ եւ մեզ համար անհրաժեշտություն է 1 կիլոմետր թեկուզ մտնել Ադրբեջանի տարածք եւ Ադրբեջանը Այդ համայնքների, ինչպես նշեցի, այդ համայնքների համար մենք բոլոր խնդիրները լուծում ենք, որպեսզի այդ Հայաստանի Հանրապետությանը կապող ճանապարհները, գլխավոր մայրուղիներին կապող ենթակառուցվածքները զարգացնենք, ասֆալտապատենք եւ կապ ունենք։